Ես ու մեր բակի Անդրանիկը, իմ ընկերը Սանիկը, երկուսով առավոտյանը կանք Սևան ձկնորսության, կարթը որդով քցվեց ջուրը, մեր մեջ լցվեց գարեջ ջուրը, գերմանական համարյա, Արտաշատի Բավարիա. Հետո գնաց քաշացողի, որ մեզ հանկարծ չթողի, օղու վրայից վիսկի, որ Սևանը գատեսկի. Հետո մի շիշ ջին խմվեց, Անդոս ավազին հենվեց, ես էլ լավ եմ արդեն, կիսա ջին, կիսա մարդ եմ. Մեկ էլ կարթը թփրտաց, Անդոս իրար խառնված, Սևանից հանեց փոքրիկ սիրունիկ ոսկե ձկնիկ. Հարազատներ բարև ձեզ, կախարդական ձուկ եմ, ես լճում հայտնի տղա եմ, իդեպ ձեր նման հայ եմ. Տուն տեղ ընտանիք, ջրի տակավոր սանիկ, հարգանք պատիվ շրջապատ, երեխա տասազար հատ. Ածուկ եմ ֆիզիկապես, բայց դե հոգով հայ եմ ես.